Արցախում ինչպես եւ կանխատեսվում էր թեժ նախընտրական մթնոլորտն արդեն սկսված է։ Մասնավորապես թեկնածուներից ոմանք ջանք չեն խնայում արցախցիների միջև պարակտում մտցնելու համար։ Դու ես ինչ ական ես, նա ես ինչ ական է եւ այսպես շարունակ։ Թեև քարոզարշավը չի մեկնարկել, պաշտոնական առաջադրումներ չկան, բայց Արցախի նախկին վարչապետ նախագահի թեկնածության հայտ ներկայացրած Արայիկ Հարությունյանը, ինչպես արցախցիներն են փաստում, ակտիվ քարոզարշավ է սկսել։ Մասնավորապես քաղաքում ընդամենը մի քանի ժամ հարցումներ իրականացնելուց հետո ասացինք, որ նախկին վարչապետը, ով իրեն ինչպես տեղացիներն են ասում, հրճակել է ֆավորիտ թեկնածու, միայն Ստեփանակերտ քաղաքում շուրջ 60 գրասենյակ է բացել, բայց միայն մայրաքաղաքով չի սահմանափակվել։ Այս պայն ունի 3 գրասենյակ Ասկերանում, 3-ը Շուշիում եւ 100-ից ավել գրասենյակներ, որոնք հետագայում ծառայելու են որպես շտաբներ տարբեր համայնքներում։ Հատկանշական է, որ միևնույն ժամանակ կան կուսակցություններ, քաղաքական թիմեր, ովքեր չեն կարողանում անգամ գրասենյակներ վարձակալել, քանի որ քաղաքի 80% եւ ավելին կամ Արայիկ Հարությունյանի ընտանիքին է պատկանում, կամ նրա ծանոթ բարեկամ, կամ ինչպես ասում են, Արայիկի ախպեր տղերքի տարածքներն են։ Վերոշալ փաստը արդենից խոսում է այն մասին, որ ընտրություններում ի սկզբանե բացակայում է հավասար մրցակցությունը, հաշվի առնելով նաեւ այն հանգամանքը, որ Հարությունյանը ըստ քաղաքում ակտիվ շրջանավող լուրերի արդենից պաշտոնների խոստումներ է տալիս իրեն հավատային ծառայողներին, իսկ նեղ շրջապատում վստահություն հայտնում, որ ինքը ամենակիչը 80% ձայն է տանելու։ Մարդիկ վիրավորված եւ անտեսված են իրենց կում։ Ընտրությունից ընտրություն է Արայիկը հիշում, որ ինքը ստեղացի է, իր համար մարդը ուղակի միջոց է քվեներ ստանալու համար։ Ամենամեծ հողատերն է։ Այդքան մենք մեր հալալ քրտինքով մի քանի հեկտար հողատարած չեն կարողանում ունենալ, մշակել, իսկ Արայիկը բերանս բացել տորմի բալա, վրթովաս նկատեց արցախցի Արմեն Նիկողոսյանը։ Քաղաքում տիպիզներ չկա, որ Հարությունյանը փայ չունենա։ Այս շինարարության ոլորտում, այլ տոհմային անասնապահության, գինու օղու արտադրությունում, հյուրանոց ների բիզնեսում, հանքարդյունաբերությունում, ասում են Արցախ գազում է լափայատ։ Ցունների հետ կապված արդեն մի քանի թեկնածուների անուններ հայտնի են համենայն դեպս։ Ո՞ւմ եք տեսնում առաջիկայում Արցախի նախագահ։ Արայիկ Հարությունյանը։ Դուք ծանր եք հրցրա։ Ես իմ կարծիքսում ասում, կզանար հրցնում ա դու ասես։ Ինչպես ունեն ձախ։ Ահա, այս ամ չհասկա, իմ դաս խսուանոս։ Կանցելք է իրան։ Ես եթե ինձ անարցիս, ես ոչ մեկին չեմ ընտրելի։ Ես դիացի էլի։ Բայց ես չի հուզում Արցախի ճակատագիրը։ Ամեն ընտրությունների ժամանակ, թա այդ դեպուտատների, թա նախագահական ընտրությունների ժամանակ հատ այդ հարցն են տալիս։ Ես չի հուզում։ Հուզում է, բայց մեր կարծիքով ու՞մ է պետք։ Ասում են արդեն ընտրություններ ա լինելու, հիմա կարող ա հաշվել ձեր։ Ես 53 տարեկան եմ, քանի այդ ընտրության մասնակցեմ, ես արդար ընտրություն տեսած եմ։ Մեկ էլ սել չունեմ, Երևան էլ նասալ, Թավշյա հեղափոխություն նրալ, բախի ասում են Միգել Փաշինյանին, որ հերացիր հրաժարական տուխին, ասում իտել Թավշյա հեղափոխությունը, ինչ անում ու լոխար հիստական։ Իսկ ես ձեզ ինչպիսին թեկնածու պիտի լինի, որ Արցախի նախագահ լինի, ինչպիսին պիտի լինի Արցախի նախագահան, ինչ ունակություններ պետք ա ունենա։ Հա, իբրե որ սեմես նախագահ ունի, ինչա՞վ ավատ։ Ինչ վատ պինարալի այդ նախական։ Դե հիմա ինքը չի առաջադրել։ Ինչքան պիտի լինի։ Պա թողում որ առաջադրի, որ թողենք առաջադրվի լի երևի։ Որ արդար ընտրությունը ժողովրդից հարցնի, գուցե նրանք ընտրին։ Իսկ Վիտալի Պալասանյանի մասին ինչ կասեք։ Ես շատ լավ, մեր գեներալն է շատ լավ կրվող, Էվերասմա մեր պատերազմում մի շատ լավ աշխատակներ անողներից մեկը ինքն է, լիլա։ Տեղյակ եք, որ ինքն էլ է առաջադրել իր թեկնածությունը։ Ես նորմ եմ ասում։ Որ ինքն էլ է առաջադրել, օրինակ եմ ասում, եթե արդարությունը, թե Facebook-ը Python-ը արդեն միակ մի թեկնածուի համար, ուրա մեր արդարությունը, ասա տեսնա։ Ես ոչ մեկի դեմ ոչինչ չունեմ։ Ո՞վ ուզում է թող ընտրվի, ես է նույն բան որնում։ Նույն կարիքի մեջ ապրող մարդն եմ, ոչ մի բան չի փոխվի, չի էլ փոխվի։ Իսկ մարդը, որ հիվանդանում է, կարամ չի հիվանդանոց կինա, որտև գրպանը մու փող չկա։ Խեմինակը սպասում են ընտրությունների ժամանակ, գյուղերավը մանկյամ, կյամ փողոցները մանկյամ, տեսնան ինչ կարիք ունի։ Մի օր չնի, մի մարդը փոխենի կարիքի մեջ։ Հարությունյանը ասում է, ամբողջ ողջ տարին ինքը հետաքրքրվում է քաղաքացիների ճակատագրով։ Ես գիտեմ, չեմ, ես իմ լավ հետ։ Ես իմ տեղս եմ պատասխանտան։ Այսօրվա դրությամբ 400 վատ ունի, որ կարեմ էլ չեմ տամ, որ լինի կտամ, որ կյանքը լավ ունի կտամ։
Իս դուք Դե նույնպես էլի, նույնպես հատե իր ամուսինը աշկերը չի տեսնում, քորացալա, ինչա վնոքնում։ Ինչ օգնություն ունտամ։ Քե պատի վեր ես ում ever ասմա դուրն էլ քնամ էս ռոպեին, ծեցի կխղճա մի բան կանի։ Միտի չէ հետա տարբի խավի մարդիկ կա։ Էն ցածր խավի մարդկանց օգնին է։ Վստահել եմ, ինչ ես ունի։ Նույնն է նա։ Քանի տարի է վեր Բակո Սահակյանը ապենա։ Նախագահ։ Նախագահ է, քանի տարի է, 10 տարի։ Սրանից 10 տարի առաջ ընտրություն արա մեր փողոցում։ Ես գնացել եմ այնտեղ խնդրել եմ մոր մեր երեխերքը, ասում կարամ չպես ապրում ստրայից եմ։ Դուք սախ ցախ ող պեն կարամ չտա խոխան շկոլտանից, դուք վիշ մի պեն կարամ չտա անից լի։ Վեր նախագայ են խնդրան, վեր խնդրում լի դա 30 տարի աստղ պեն, նրաս խնդրում վեր չես ընտրին, մեր չաստկը կսարկիկ լի։ Ասում դեպուտատներին կյանքնում, ասում խոսք ընտան վեր օգնելանք, բայց օգնում չէ։ Այդ վաղտը Արայիկ Հարությունյանն էր մեր ուշաստիկի դեպուտատը, որ ուժը ժողովն պրծալա, դուսյա եկա բնը կացալ, ասում ես քեզ հիբիմ խոսքը տվալ, վեր քեզ ձեր փողոցը շիննեն, ասում դե ձեր խոխան մի հետ խփեք մեր թաղավը դուսկալի դաբա, իմ խոխած ասֆալտամ մեքենան քուններ դե այդ քարքարոտ տղավը, ես նրա կարողանամ հիմի ընտրեմ, ոչ մի դեպքում 15 հոգի մեր տանը պրապիսկա դրած, ոչ մեկին էլ չեմ ընտրեմ։ Ղարաբաղի ոչ թա ժողովրդի 80% իրան ձայն տալիս, այլ Ղարաբաղը տարածքի վարելահողերի 80% իրան, այդ ոնցա դեռնու, որ ինձ մի սոտո ոչինչ, ես կարամ չու մի կնաչի վարիմ օտին, բայց իրան ինչքան հող է տարածքը, այս գեսի իրանը հիմ գիտամ, այս ֆաբրիկան իրան, այդ որտեղից է, մի մարդ ունի այդքան հարստություն ունի։ Ոչինչ ազատու զապիսան, թույլ տվի դրա վառած։ Չանչախ թակավորն ավեր շենքերոն, ամեն ինչը ոնը մեր մարդն այդ աշկերտ քոր կարամ չու հարուսների դեղի փող աշխատում։ Ստեր երկու ներքան։ Կամ առը վերցրան ինչն արի, մի աղքատի օգնություն։ Մեր վերը Ղարաբաղ այս Ղարաղ շլաղ խասում, այն օրը հերոստացուկ դրախտի գյուղ, դրախտի կար ինչ արի, այդ գյուղը չլի անների փոխալ։ Իմր 16 տարեկան աղջիկը ողնաշարը ծուրաս շատ սուր հիվանդություն է տա, այն մի քանի տարուց ուժե իրա թոքեի բանի վնասակել։ Մեր Ղարաբաղ մի ունի, որ մարդ չկա օգնի, բայց Հայաստանից մենք բոլորով այդ հաղորդումից եկել են, որ օգնի։ Բայց որ հատետի լավ, այդքան ունի, որ մարդ ալի, այդ 16 տարեկան, 18 տարեկան աղջիկը օգնելի, օգնե այդ աղջիկանը տանին վիրահատին, ոչ թա ժողովուրդ էլա խղճումն է, ժողովուրդ ու իրաց եղած չեղածից օգնում է, այն աղքատներն օգնում։ Պատող օգնելի, ասին սստի մին պեն, ոչ թա Հայաստանից հաղորդում, դեն հաղորդավարն է, մեր խնդրումը օգնի։ Համարվատա ամենը յուրան ձայնն ալի տլա, այն ժողովորդն էլ կան, որ ոչ գնալու են վեջնի, ուժը նղացալն էդ ստի պեներից։ Այս պահին թեկնածուներից, հայտնի թեկնածուներից Վիտալի Բալասանյանն է, Արայիկ Հարությունյան, Ռուսլան Իսրայելյան, Հայկ Խանումյան։ Հայկ Խանումյանը բաշ, այդ Ռուսլանի ես չեմ ճանաչում, մեր Էմին Հուվա, Մասիս Մայլյան։ Մասիս Մայլյանի Եվրամը անձատ ճանաչում, բայց գիտեմ, որ շատ գրակի ազնավորությունը շատ։ Իսկ չէ կարծում, որ Արցախի նախագահ պետք է լինի այնպիսի մարդ, ով ռազմաքաղաքական ճանապարհ անցած լինի, ռազմական, որ հաշվի առնելով, որ պատերազմող երկրում ենք։ Ես մի բան ասեմ, ես օրինակ Վիտալի գիտեմ, ոչինչ բան չունեմ, բայց Ղարաբաղի փոքրից բռնած, այն 100 տարեկան, եթե ազնավորություն կա Ղարաբաղ, սաղել պատերազմի պենավ անցել են, այդ հարցը ամեն մի ընտանիք կա, որ կոֆաշ չինի, այդ պատերազմի մասնակցած չինի, այդ հարցը ոլոխել են կոֆաս, դի մարդ չկա, որ մասնակցած չինի պատերազմում։ Եթե ժողովրդի կարծիքը հարցնի, փող հաղթի ամենախելոքը, ամենաուժը, ոչ թե փողը ուժը, այլ գիտելիքն է։ Դե ինձ մենք ես փող տված փողերի բնակ։ Փող հաղթի սրտով Ղարաբաղցին, սրտով Արցախցին։
մարդու մենա շատ մին է, իրաց մարդ պիտի հոգով մարդ լինի, հոգ հաղթում մարդ, մարդ ազդավորություն հաղթի։ Կոնքրետ թեքնած ու համարում։ Չեն ուստի կար եք, չեն կարա։ Ինչի? Ես եմ։ Դուք Արցախցի չեք։ Արցախցի չեք։ Ո՞նց Արցախից եք։ Բայց ես չի հետաքրքրում Արցախի ճակատագիրը։ Շատ լավ է հետաքրքրում, ով է այդ հարցով զբաղվում իմ համար։ Փախստական եմ, տուն չունեմ, երկու կարգի ունեմ, ծնողազուրկ երեխա ունեմ, ուրիշի հարկի տակ եմ ապրում, ով է ինձանով հետաքրքրում, որ ես իմանամ ով ինչ անում։ Չեք ընտրելու, չեք գնալու ընտրությունների։ Այսինքն որով է թեկնածուն ձեր համար ինչ որ հույս։ Եթե իմ համար մտածող չկա, տունս տոլ եմ Թուրքիի եկել, իմ համար մտածող չկա, իմ երեխուս համար 15 տարեկանից 3 անգամ վիրավոր, Վալամուշյան 15 տարեկան է, դիմանդարատեղը իմանող չկա, ինչ են հարգավել, ինչ են։ Իսկ գործող իշխանությունները ոչինչ չեն արել։ Ոչ մի բան էլ չեն արել, նե թող սաղ իմ ընկերներն են, թող սաղ էլ ասել, ոչ մի բան չեն անում, 10 անգամ մտել եմ նախագահի մոր, նախագահի մոր, ես իմ ամեն տեղին 100 անգամ նամակ եմ գրել։ Արայիկ Հարությունյանն էլ է թեկնած ու իրան դիմել եք երբևէ։ 10 անգամ։ Ու ինչ պատասխան եք ստացել։ Ասում եմ, դա իմ գործ։ Իմ գործ։ Ահա որ այլի ասեմ, ոնց է ինձ ընդունել, շատ ահա որ, այո։ Հա, անգամ այդպես։ Անգամ, ամուսինս մահացել է հիվանդանոցում, իսկ տուն չի եղել, որ ամուսինը դիակը տանել։ Մտել եմ իր ամորը։ Բարև ձեզ, վերջինը դիմել եմ։ Հա։ Լավ է, Facebook-ը քասում, ինչ է քասում։ Facebook, հա։ Երեխեքի մտել են, տեսել եմ մի հատ տուն կա։ Տարել ենք շուտ-շուտ, տեղափոխվել ենք, հասցրել, տրեց վերցրել։ Հիմա որ հեռը-հեռը քեզնից, Աստված ոչ արած, որից է մեկին կընտրես, ոչ։ Ով ինչ ուզում ա թող անի, Աստված իրանց հետ, մեզ էլ կնայի են, կնայի են, չեն նայի, էլի նորից Աստված իրանց հետ, ինչ ուզում ա թող անի։ Կան արդեն որոշակի անուններ, թեկնածուների անուններ արդեն հայտնի են։ Այդ հայտնի թեկնածուներից ում եք պատկերացնում առաջիկայում Արցախի նախագահի պաշտոնում։ Ես ինչ ասեմ։ Դե օրինակ Արայիկ Հարությունյան, Վիտալի Բալասանյան, Ռուսլան Իսրայելյան, ինչ հերցակված։ Թողած, իրաց։ Առաջիկայում ում եք պատկերացնում Արցախի նախագահի պաշտոնում։ Ով արժանի է։ Ով արժանի ես ձեզ այս պահին։ Իրականչուր մարդ իրագախնիք ունի։ Ինձ համար բոլորներ արժանի են։ Արժանի անա, ով հայրենիքը պաշտպան կլինի։ Եվ ինձ թվում է թե նրանք բոլորներ պատերազմի մասնակիցներ են, բոլորներ արժանի են, թե որը կլինի, ով անկանցնտարտին ինդիվիդուալ է, անհատական է։ Ըստ ձեզ Արցախի նախագահան ինչ ունակություններ պետք է ունենա։ Ամեն ինչ, եւ ներսի, եւ ներսի քաղաքականությամբ պիտի զարգացած լինի, եւ դրսի։ Ամենագլխավորը դրսի։ Հնարավորություն ունենա, գիտելիք ունենա, որ կարողանա դիմակայի ճշնամուն։ Ասում են ֆավորիտ թեկնածուն Արայիկ Հարությունյանն է։ Արցախցիների սրտի թեկնածուն Արայիկ Հարությունյանն է, այդպես է։ Ինչու՞ միայն Արայիկ Հարությունյանն, իհարկե Արայիկ Հարությունյանն էլ արժանի։ Այմացածներն են արժանի մարդիկ են, բոլորն էլ։ Թե Աշոտ Ղուլյանն է, թե Արայիկ Հարությունյանն է, բոլորներ արժանի են։ Իսկ Վիտալի Բալասանյանը։ Նաև առաջին հերթին Վիտալի Բալասանյանն է, բոլորներ արժանի են։ Ես չեմ կարող ասել, այս մեկը հա, այս մեկը չէ, բոլորներ արժանի մարդիկ են։ Նայած ժողովուրդը մեծամասնություն ու կընտրի։ Նկատենք, որ արցախցիների վրդոմունքի ներկայացրած դժգոհությունները, ինչպես նաև ուղակի և անուղակի մեղադրանքների հետ կապված, մենք փորձեցինք պարզաբանումներ ստանալ նաև Արայիկ Հարությունյանից, սակայն վերջինիս հետ խոսել մեզ չհաջողվեց։